Հիմա զոհերը չլինեին, բայց հողերը տայինք, դուք խնդրում եմ, նայեք, նայեք։ Ես մի խնդրանք ունեմ ձեզ, որպես նաև տարիներ շարունակ իրար ճանաչող մարդ։ Դուք իրավունք ունեք այդ մեղադրանքները ինձ հնչեցնել, նաև լրագրող եք, հարց եք տալի։ Կարող եմ ես ձեզ նույն հարցը տալ հիմա։ Դուք ո՞նց եք կարծում, 2000, ասենք, 20 թվականի հունվարի 1-ին պետք էր գնալ, ասել՝ ես հողերը տալիս եմ, Ղարաբաղի անկախությունից է հրաժարվում եմ եւ դրանով գնում ենք լուծման եւ պատերազմ չլինի, թե պետք էր գնալ պատերազմի եւ կռվել։ Խնդրում եմ ձեր անձնական դիրքորոշումը ասեք, ես է հասկանամ։ Okay, ինչ կանեիք։ Կանեի այնպես, որ զոհեր չլինեն։ Այսինքն կտայիք հողերը եւ Լեռնային Ղարաբաղի անկախություն կոչվածից կհրաժարվեք։ Բայց ամեն ինչ արժե։ Ես ձեզ որևէ բանում չեմ, ներողություն։ Եկեք ճիշտ հասկանանք իրար։ Ես ձեզ բանում որևէ բանում չեմ մեղադրում։ Ուղղակի ինձ որպես անհատ հետաքրքիր էր ձեր որպես անհատի դիրքորոշումը, շնորհակալ եմ, որ ասեցինք, վաղը մյուս օր պետք է գա։ Համեցեք։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։